1604 թվականին Պարսկաստանի շահը Աբաս առաջինը Օսմանյան կայսրության հետ դժվարին պատերազմի ընթացքում Արևելյան Հայաստանից մեծ բնակչություն էր տեղափոխել իր պետության խորքերը։ Նաև իհարկե այս բռնագաղթից զերծ չէին մնացել Արևմտյան Հայաստանի զգալի տարածքներ եւ ընդհանուր առմամբ մոտավորապես 600 հազարից ավելի հայեր ենթարկվել էին այս բռնագաղթին։ 100 հազարից ավելի հայ, մինչև նույնիսկ տարբեր հաշվարկներով 150, 180 հազար հայ միայն Արաքս գետի գետանցի ժամանակ էին զոհվել եւ ողջ մնացածները փաստորեն վերաբնակեցվել էին Պարսկաստանի խորքերում։ Ահա այս ամբողջ բռնագաղթի արհավիրքները ներկայացնում է Առաքել Դավրիժեցին իր երկասիրության մեջ որպես դեպքերի ժամանակակից, առանձին դեպքերի նույնիսկ ականատես եւ իհարկե օգտագործել է ձեռքի տակ եղած սկզբնաղբյուրների բավական մեծ բազա, հիշատակարաններ տվյալ ժամանակաշրջանի եւ իհարկե կաթողիկոսական դիվանի վավերագրեր։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։